Այսօր քայլում էի Երևանի փողոցներից մեկով եւ հասկացա, որ կա մի հատված, որին այդքան էլ ուշադրություն չէի դարձրել, ինքս էլ Սիրի հայ լինելով. Հալեպի շուկա. Այստեղ կգտնես գրեթե ամեն ինչ. Սնունդ, հագուստ, կոշիկ, պայուսակ, արծաթի ծարթեր, համակարգիչների պարագաներ, վարսավիրանոց, ձեռքի աշխատանքներ, ներքնազգեստներ, ամենակարևորը արտադրված Հայաստանում եւ նույնիսկ զուգարաններ։ Պատերազմից Երևան վերադարձած սիրիահայերից Պետրոս Քիրազյանը այստեղ 2014 թվականին բացել է առաջին այս սիրիական ուտելիքների եւ համեմունքների խանութը, որից հետո էլ սկսել են այլ սիրիահայեր նույնպես ոգևորվել եւ բացել խանութներ։ Այդ պատճառով էլ 2015 թվականին անցումը պաշտոնապես կոչվել է Հալեպի շուկա։